Շնորհակալություն, ես ուզում եմ խոսել աղմուկ բարձրացրած, մասամբ նաև արհեստական աղմուկ բարձրացրած արտագնա աշխատանքի մեկնողների հետ կապված, ինչի համար, որովհետև տարբեր մեկնաբանություններ կան, թե կառավարությունը նոր օրենք է բերել արտագնա աշխատանքի մեկնողներին հարգելու համար, ուզում եմ հիշեցնել, որ եկամտային հարգի մասին օրենքում, եթե 90-ական թվականներից կա այդ դրույթը եւ 2020 թվականի ԱՊՀ երկրների միջև տեղեկատվության փոխանակության արդյունքում տեղի ունեցել այն ինչ որ տեղի ունեցել եւ ՊԿ-ը ծանոթում է ուղարկել մեր քաղաքացիներին, ես համոզված եմ, որ մեր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները ունեն հավասարաչափ պարտավորություն եւ հավասարաչափ արդոնություններ եւ կառավարությունը նույն ձեւով ունի յուրաքանչյուր քաղաքացու համար եւ կապ չունի այդ քաղաքացին Հայաստանում է բնակվում, Հայաստանում է աշխատում, ինքը ունի հավասարաչափ իրավունքներ եւ պարտավորություններ եւ կուզենայի այս առումով լսել կառավարության դիրքորոշումը, նաեւ ՊԵԿ նախագահ պարոն Պադասյանի մեկնաբանությունը կար, որ նոր օրենքի նախագիծը մշակվում, այդ ուղղությամբ կուզենայի լսել կառավարության դիրքորոշումը։ Շնորհակալ եմ պարոն Արուսանյան հարցի համար։ Նախ ոչ մի նոր օրենք չի ընդունվել, այդ օրենքը գործում է շատ վաղուցվանից, տասնյակ տարիների մասին է խոսքը, առնվազն մեկ տասնյակ տարի, տեղի ունեցել այլ բան, որ մինչև հիմա ԱՊԱ երկրները իրար հետ տեղեկությունների փոխանակման համակարգ գործող չեն ունեցել, որպեսզի իրար տեղեկություններ տան բողադարձաբար իրար միմյանց քաղաքացիների աշխատելու տվյալների վերաբերյալ։ Եվ այդ համակարգը բոլորովին վերջերս գործարկվել է, որովհետև ինչու է գործարկվել, որովհետև երբ որ մենք խոսում ենք օրենքի գերակայության, օրենքի պետության, օրենք աշխատելու մասին, այդ օրենքը չի գործել, որովհետև մեխանիզմներ չեն եղել։ Եվ հետևաբար ոչ մի նոր օրենք չի ընդունվել։ Երկրորդը, ոչ մի քաղաքացու նկատմամբ, այսպես ասած, վարչական հարկադրանքի միջոց չի ձեռնարկվել։ Գործողությունը, որը կատարվել է, քաղաքացիներին իրազեկվել է գոյություն ունեցող օրենսդրության մասին։ Երրորդ գործողությունը, որ ի պատասխան, ի արձագանք քաղաքացիների կառավարությունը արել է, կառավարությունը փորձել է քաղաքացիներին բացատրել, ներկայացնել օրենքի գործունեության տրամաբանությունը եւ տեսեք դուք օգտագործում եք արտագնա աշխատանքի մեկնողներ արտահայտությունը, խոսքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին է եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության հետ նրանց ունեցած հարաբերությունների մասին, եւ ուզում եմ ասել, որ տեսեք, մենք 2017 թվականի համեմատ Հայաստանի պետական բյուջեի եկամուտները ըստ էության 92%-ով ավելացրել ենք, 92%-ով, դա 1 տրիլիոնից ավել գումարի մասին է խոսքը։ Եվ մենք փորձել ենք մեր սիրելի հայրենակիցներին ներկայացնել, որ ելեմ ասում, մենք հարկերի նկատմամբ վերաբերմունքը պետք է փոխենք, որովհետև եթե քաղաքացիները մտածում են, որ հարկը նա է, որ մենք իրեն ձեռից խլում է կառավարությունը, դա շատ սխալ ընկալում է, որովհետև նոր հենց նույն համայնքից բարձացվեց դպրոցների եւ մանկապարտեզների հարցեր։ Ու ինչպես է այդ դպրոցը եւ մանկապարտեզը կառուցվում։ Մեր միակ նպատակը մեր քաղաքացիների ներկայացնելն է համակարգերի պատճառահետևանքային կապերը, որ պետական բյուջեի միջոցները օգտագործվում են մեր երեխաների, իրենց երեխաների, իրենց ընտանիքի անդամների, ես ասում եմ, Մարտունում բժշկական կենտրոն է կառուցվել, ընդ որում ծախսվելա մի քանի 100 միլիոն դրամ սարքավորումներով, հետը 3 միլիարդ, այսինքն 3 միլիարդ դրամը հսկայական գումար է, արձագանք եք կպատասխանեմ։ Շնորհակալություն, ես հենց նշեցի իմ խոսքի մեջ, պարոն վարչապետ, որ
յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության քաղաքացի օգտվում է եւ արդոնություններից քաղաքացի լինելու եւ պարտավորություններն է պարտավորանելու եւ այս պարագայում եթե հակառակ ձևով նայենք Հայաստանի կառավարության համար կապ չունի թե թոշակառուն որտեղ է ապրում ինքը ստանում է Հայաստանի Հանրապետության թոշակ ուզում է լինի Ամերիկայում եթե ինքը Հայաստանի քաղաքացի ուզում է լինի Ռուսաստանում հակառակ պատկերնել իմ պատկերացմամբ պիտի նաև հարգերը վճարման խնդիրը լուծվի այդ նույն ձևով եւ բոլոր քաղաքացիները նաև օգտվում են շատ այլ ծառայություններից ու այն հնարավորություններից որ մեր կառավարությունը տալիս է ինքը տարանջատում չի տնում թե մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին որ երկրում է այս պահին բնակվում եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին օգտվում է բոլոր արտոնություններից եւս օգտվում է ես բացի այդ Նշված համատեքստից կուզենամ ընդգծել եւս մի այսպիսի նրբություն, որտեվ պետքա պատասխանենք նաեւ ինչի ենք այդ ամեն ինչը մենք անում, ինչա կառավարությունը այդ ամեն ինչը անում, որտեվ քաղաքական առումով թվում է թե անտրամաբանական բան է արվում, այսքան մարտահրավերների մեջ մենք գնում ենք ասում ենք գիտեք ինչ դուք էլ հարկ պետք է վճարեք, մենք էլ այս պետք է անենք, այս պետք է փոխենք, այն պետք է փոխենք, ինչա անում կառավարությունը այս ամեն ինչը Առաջին հերթին ուզում եմ արձանագրել, որ կառավարությունը դա անում է, եւ որն է մոտիվացիան։ Կառավարության մոտիվացիան Հայաստանի Հանրապետության եւ քաղաքացու նկատմամբ տածած սերն է բառից բուն իմաստով։ Եվ բազմաթիվ հարցեր կան, որոնց վերաբերյալ մարդիկ պատասխաններ այդպես էլ կամ չունեն, կամ այդ պատասխանները ամբողջական չեն։ Թե ինչի երկրում էսպես չի, էնպես չի, էնպես չի, էնպես չի, ու տենց տասնյակ կիլոմետրանոց շարքեր։ Մենք սա անում ենք, որպեսզի մենք մեր պետության ապագայի վերաբերյալ պետքա ձեռք բերենք կոնսենսուս։ Եվ եթե մենք գնանք այդ շատ սովորական տրամաբանությամբ, որ մենք այստեղ շրջանցենք, այնտեղ շրջանցենք, հարցերի հետ չառերեսվենք, մարդկանց հետ չխոսենք, մենք շատ բարդ ավելի մեծ խնդիրների առաջ կկանգնենք։ Էլի եմ ասում, այլ բան, որ մենք այդ երկխոսության մեջ պետք է լսենք նաև քաղաքացիների տեսակետը, տեսնենք, թե այդ տեսակետների այդ հարցը մյուս կողմից ոնց է երևում, եւ այդ մյուս կողմի երևացած փաստարկներից դուրս բերենք ամենաարդարացված փաստարկները, որոնց նկատմամբ հակափաստարկներ չկան, այդ փաստարկները ընդունենք, օրենսդրորեն հասցեագրենք, բայց այն ինչ կմնա այդ քննարկման արդյունքում, ինչ որ մի անարարկելի փաստարկների խումբ, այդ փաստարկները պետքա այդ իրողությունները պետքա իրագործենք։ Շնորհակալ եմ։